Փարիժնոր սրգավակներ եւ սիրելի քույրեր եւ խոհարներ Փարիերգուն այս գիշեր ինձ դրված է բարդականություն խոսել ավակ շաբթվա մասին եւ հույսով եմ որ այս մի քանի վարյաններուն ընթացքին ավակ շաբաթը գնամ ցանոթացնել ցեզի որպես բացարիք արիթմ մեզ համար թիմավորելու զադիգը եւ այս կսեմ որովհետեւ շատ անգամ ինչ որ սովորական դարձած է մեզ համար թերևս իմաստը գործընծնե զադիգ մենք կհավաքվենք եւ իրար գողջունենք ասելով Քրիստոս հարություն արավ մերելներն որ թերևս ամենե առաջի ավետիսն է քրիստոնյա եկեղեցվո որ Քրիստոս հարություն արած է բայց ասելով գարձեք թե լոզունգ դարձած է այսինքն մի խոսք է որ գսենք գիտենք որ զադիգը չենք շնորհավորեր բայց խոսք մգուտանք որտեւ իրոք մեր օրական մեր փնութենեն քիչմը դարօրինակ է ոչ թե մի քիչմը այլ բոլորովին դարօրինակ բոլորս ալ Ֆորեսլանի արչևից անցել ենք գիտենք որ մարդիկ Ֆորեսլան գմտնեն բայց դուրս չեն գար ասի բնական է եւ մենք զադիգ գհավաքվենք եւ գսենք որ Քրիստոս այս փնությունը հաղթեց մեր հասկացողությունն ավելի մեծ է բայց այս կսեմ որովհետև երբ որ ավակ շաբաթը անցնենք հայաստանյաց եկեղեցվո ձեսագադարությամբ գտեսնենք որ ոչ միայն մեզ մեկը բանջվի որ հիշենք Հիսուսի այդ վերջի շաբաթը մեզ մեկը բանջվի որ իր հետ քալենք եւ քալելով մենք կհասկանանք ցեվով մո երբ կհասնենք այդ թադար քերեզմանի արչև իմաստն ունենա դարբեր բոլորովին դարբեր իմաստը ոչ թե բարձ խոսք մնե Քրիստոս հարություն արավ այլ գտեսնենք որ այդ նեղություն քաշողը այն որ մեզ հետ խաչը բարձրացավ մեր առօրյա կյանքի նեղությունները հասկացավ եւ գնաց խաչի վրա ցեվով մենք այսօր պատասխան կտանք նայեցեք եթե ասեմ հարություն ովևէ մեկը չհասկանար հարությունը խորտ խաղապար է որովհետև չենք հասկար բայց ասեմ խաչելություն բոլորս ալ կհասկանանք ասեմ մատնություն բոլորս ալ կհասկանանք ասեմ մարդ մեզ թեմ ուրացավ կհասկանանք Աստված մարդացավ որ մենք ալ աստվածանանք Աստված Հիսուս Քրիստոս եկավ իջավ եւ այդ ջամփեն այդ խաչի ջամփեն անցավ եւ հիմա մեր բարդականությունն է որ իր հետ քալենք մանավանդ այս շրջանին մանավանդ այս ավակ շաբթվա ընթացքին որովհետեւ հրավեր մգա եւ միայն հայ եկեղեցին է հայոց եկեղեցին է որ ոչ միայն գհիշադագե Հիսուսի այս ավակ շաբթվա բադացները բայց բահանջ կտնե որ հավատացյալը իր հետ քայլե եւ ապրի որովհետեւ ինչպես գիտենք մեր առողությունները թափոր կբդվի կհրավիրենք որ դուք մեզ հետ քալեք քերեզման կշինենք քերեզմանին դագեն գանցնենք խաչ կբարձրանանք հանգույցներ կգարենք ցեվով մենք կմասնակցենք եւ այս գիշեր այս բզդիկ խոսակցությամբ պիտի փորձեմ բացատրել թե ինչ տարբեր ցևերով մեզի այդ հրավերը գուքա եւ ինչ ցևերով գրնանք պատասխանել այդ հրավերը ուրեմն սկսենք ավակ շաբաթ երբ կսկսի մեծ բակեն ամիջապես հետո մեծ բակը կվերջանա այդ շաբաթ օրը զարգազարդեն առաջ մեծ բակը 40 օր վարակույրը քաշված այդ զարգազարդեն մեկ օր առաջ գա Ղազարոսի հարությունը Ղազարոսի հարությունը դժբախտաբար քիչ տեղեր գհիշվի բայց սկիզբն է ավակ շաբթվա եւ Ղազարոս ինչպես գիտեք պատմությունը գար Հիսուս ընկերմ ուներ Ղազարոս անունով Բեթանի գյուղի մեջ երկու քույր ունեցող եւ Հիսուս ուղղակի այնքան մոտ գսկար այս մարդուն երբ հանգարց իմացավ որ այս Ղազարոսը մահացել է եւ ասա որ մի վախնակ ասի Աստուծո փառքին համար եղած է եւ գմտնե Փեթանի եւ այնտեղ գնակ գարտալ Հովանու 11-րդ գլխու մեջ կգարտանք այս պատմությունը եւ գմտնե Ղազարոսի այդ գյուղը եւ արդեն իսկ քանի օր է որ մահացած է Ղազարոս գմտնե այնտեղ եւ գտեսնե գողբան եւ Ղազարոսի քույրը գմոդենա դեր եթե այսօր ներգա լայր իմ եղբայրս մեռած չերլար Հիսուս կպատասխանե գսե ես իսկ եմ հարություն եւ կյանք
Հիմա այս հաջորդ խոսքն է հրավերը։ Գահավադաս ասոր։ Տեսեք, Հիսուս ոչ միայն գսե, որ ինք հարությունն է, գբահանչե, որ մենք ալ հավատանք, պատասխան մտանք։ Այո դեր, գիտեմ, որ դու հարությունն ես։ Եվ Հիսուս գսե, ով որ ինձի գահավատա, հավիտյան պիտի ապրի։ Եվ այս ցևով է, որ մուտք կգործենք ավակ շաբթվա մեջ, Ղազարոսի հարությամբ։ Այդ առողջության ընթացքին է, որ վարակույրը կքաշվի, համբարձի շարագանի ընթացքին, քահանայապետը կբարձրանա խորան, սկեստավորված խաչը ցերքին ավետարանը խունգով մոմով գսե ավակ շաբթվա գիրքը եւ այնտեղ կքաշե վարակույրը։ Դժբախտաբար մենք շատերս կգարձենք, որ թրնկփացեկի առողջությամբ է, որ վարակույրը կբացվի։ Ոչ, շաբաթ գիշեր Ղազարոսի հարության այս դոնով է, որ վարակույրը կքաշվի եւ կբացվի եւ բակերնից կվերջանա։ Եվ դոնագադարությունը կսկսի ձագազարդի։ Հաջորդ օրը ձագազարդ Քրիստոս կմտնե եւ գսե կանոնը գսե, որ Քրիստոս Աստված, նայեցեք որքան կարևոր է, որ Աստված կմտնե Երուսաղեմ ավանագի վրա, թագավոր ավանագի վրա։ Այո, կգադարե ինչ որ մարգարեները խոսած են, բայց մեզի թասկ ուտա, որ որքան կարևոր է, որ համեստությամբ մոտենանք կյանքին։ Հրեաները սպասեցին, որ քաղաքական մեկը պիտի կար, որ պիտի իրենց պիտի փրկեր, իրենց քաղաքական պայմաններեն, բայց Հիսուս ավելի մեծ նպատակ ուներ, մեզի փրկեց մեր մեղքերեն, մեզի փրկեց մեր վիճակեն։ Եվ եկավ եւ այդ օր կգարթանք մենք Սուրբ Գիրքեն այդ ընթերցումը Ղուկասու ավետարանեն, որ գսե, որ Հիսուս ըսավ այս քարաշեն դաջարը ես այսօր կփլեմ եւ նորեն կգառուցեմ։ Գտեսնենք, որ արդեն սկիզբը դրվեցավ, թե ինչու հրեաները սկսան իրեն ադել եւ ուզեցին իրեն սպանել։ Այս բոլորը գսեմ, որովհետեւ ավակ շաբթվա ընթացքին Սուրբ Գիրքները կարևոր է, որ այդ Սուրբ Գիրքի ընթերցումները հետևիկ, որտեղ ուղղակի Սուրբ Գիրքը հայ եկեղեցին ուղղակի փար առ փար կհետևի եւ մի տեսնենք քանի վարյանեն, թե ինչ ցևով այդ դարձյալ հրավեր կդրվի մեզի, որ մասնակցենք։ Ուրեմն ձագազարդի արդիվ թափոր կբդդենք եւ թափորի ժամանակ կհրավիրենք, որ ժողովուրդը մեզ հետ բդդին եւ կմասնակցիկ այդ թափորին, իսկ քիշերը երեկոյան ժողովուրդը կհավաքվին թրնկփացեկի առողջության։ Թրնկփացեկը առողջությունն է, որ գաբ ունի, որ մեզ կհիշեցնե Հիսուսի երկրորդ քադուստը։ Ոչ թե վարակույր բանալ։ Հիմա մենք թիրության համար շատ մի եկեղեցիներու մեջ վարակույրին արչև կգադարենք։ Փուն թրնկփացեկը եկեղեցվո թրներուն արչև։ Եվ դուք որ ագանադես եղած եք այս եկեղեցի շինությունը եւ բացումը, գիտեք, որ այս եկեղեցին այդ առողջությամբ է, որ բացվեցավ, նաբագադի գադարվեցավ։ Ուրեմն ամեն եկեղեցի կբացվի այս բարերով եւ ձագազարդի գիշեր ձունգի քալով քահանան կփախե դրան արչև եւ գսե, որ բաց մեզ դեր, եւ գուզեմ, որ ցեզի այս մասը գարտան, որովհետեւ անհրաժեշտ է, որ մենք հասկանանք, թե ինչ է եկեղեցին։ Այո, այս շենքն ալ իմաստ ունի, ամեն ինչ ոչ միայն վերացական խաղապարներ են, բայց ցանցրականն ալ կա այստեղ։ Գսե բաց մեզ դեր ողորմության թրները եւ թուրին մյուս կողմեն ցայն մգուկա ով են ասոնք, որ փանամ թուրը, որտեվ այս թուրը դիրոջն է եւ արդարները կմտնեն ասկե։ Ուրեմն եկեղեցին արդարներու դեղն է, բայց բադասխան գուկա եւ ասի կարեւոր է, որ մենք հիշենք։ Գսե ոչ թե միայն արդարները կմտնեն, այլ եւ մեղավորները խոստովանությամբ եւ աբաշխարությամբ արդարած։ Ուրեմն խոստովանություն եւ աբաշխարություն կբահանջվի մեզ մե, երբ եկեղեցի կմտնենք։ Որտեւ ասիգա թուրն է երկնքի եւ հովիդը դրդմության։ Եվ նայեցեք, այս աղոթքի մեջ, այս խոսքի մեջ կհասկանանք, թե եկեղեցին ինչ է։
Արդարներու հանգստարան, մեղավորներու խավարան, Քրիստոսի արքայարան, հրեշտակներու բնակարան, սուրբերու ժողովարան, աբավենի քաղաք եւ դուն Աստուծո։ Մեր հասկացողությունը այս է, եկեղեցին այսպիսի դեղմն է, ուր մենք կմտնենք եւ այստեղ հանգիստ կգտնենք։ Եվ այս ցևով թուրերը կբացվին եւ կսվի որ եկեք եկեղեցի մտեք։ Ուրեմն զարգազարդը այս ցևով կանցնենք, ավակ երկու շաբթի սովորական առողություններ կան եւ առողություններու ընթացքին ընթերցումներ ծննդոց առաջի քիրքեն գսկսին ընթերցումները արագած առաջի գլուխենալ գարտացվի ավակ 3 շաբթի այս գիշեր քեղեցիկ առողություն մգա գսվի 10 գուսանած առողությունը գիտեք որ 10 գույսեր կային Հիսուսի արագի մեջ 5 հիմար 5-նալ իմաստունները անոնք էին որոնք պատրաստ էին Տիրոջ համար եւ մեզի թասկոքա որ միշտ պատրաստ սկաուտի նման միշտ պատրաստ պետք է լանք Տիրոջ համար եւ այդ առողության ընթացքին գսե որ 10 մանուկներ կհավաքվին ցերկերնին մոմեր հիշելով օրինակ առնելով այդ 10 գուսանացի պատմություն գրնակ գտնել այդ պատմությունը Մատթեոսի 25-րդ գլխի մեջ ավակ 4 շաբթի սովորական առողություններ եւ ժամերկություններ ավակ 5 շաբթի ընդհանուր ավակ շաբթվա դերևս ամենե սպաղ օրը առողությամբ բայց ամենակարևորն է որովհետեւ այդ օրն է որ մեր Տերը կմատնվի եւ ուղագի փրկակորձությունը սկիզբ կառնե այդ մատնութենեն խաչելությունը եւ անշուշտ հարությունը Ավակ 5 շաբթի առավոտ կհավաքվենք մեր եկեղեցիները ներս եւ կգադարենք Սուրբ Պատարագ։ Ասի առաջի պատարագն է։ Վերջի ընթրիքի պատմությունը կհիշվի։ Եվ կարևոր է, որովհետեւ այդ ընթացքին Սուրբ Փարսեղ Խայրաբեդի աղոթն կհիշվի, կհիշենք թե ինչ է իմաստը։ Եվ սիրելիներ, ցեզ գսեմ, մեր փողոքական քույրիկները, եղբայրները կարևոր են, որ այդ օրը ներկա գտնվին, որ անոնք որ կքննադատեն, որ հայ եկեղեցին բադարակը գշեշտե, հասկացեք, թե բադարակի իմաստ ունի։ Բադարակը հիմնված է ոչ թե միայն Քրիստոսի բարերու վրա, Քրիստոսի վրա։ Քրիստոս, որ ելավ եւ ասավ, այս է իմ մարմինս, այս է իմ արյունս, եւ որքան որ ասի ուդեք, եւ որքան որ ըմբեք այս իմ արյունս, գհիշեք Քրիստոսի այդ գադարած փրկակորձությունը եւ այդ ջարին մեջ Փարսեղ Հայրաբեդի ջարի մեջ հստակ ցևով կբացատրվի որ ոչ թե ասի հաց եւ քինի է այլ Քրիստոսի մարմինը եւ արյունը ուրեմն բادرակի ընթացքին կհիշվի ասի իսկ երեգոյան կգադարվի ոդնլվայի առողությունը շատերը տեսած եք առողության ընթացքին ըստ ավակ շաբաթ գներեք այսօր պետք է ցեզ ասեի որ ամեն ինչ քաղած եմ ավակ շաբաթ մեր եկեղեցին ուղագի գհեդեվի ավակ շաբաթվա քիրքը որ ծայր Ղազարոսի հարութենեն մինչև Զադիկ օրը ամեն ինչ ոչ միայն ուղեցույց է օրացույցի պես չէ որ միայն ուղե մեզի ուղագի աղոթները շարականները ամեն ինչ գրված է այս քիրքի մեջ երբ գհեդևինք Ուրեմն ոդնլվայի առողության ժողովուրդը կհավաքվին եւ այնտեղ քեղեցիկ խրադ մգա Հովանես Վարդապետ բլուզի խրադն է ասալ սիրո մասին է թե ինչպես պիտի սիրենք իրար որտեւ ոդնլվայի առողությունը սիրո մասին է Հիսուս խոնարհությամբ եկավ ձունգի եկավ եւ մաքրեց այդ ոտքերը Եվ ասի միշտ կհիշեմ, ես իբրև քահանա վստահ բոլոր քահանա հայրերը կհիշեն, երբ որ ոդնլվա գնենք, մենք փախտ ունենք երդասարտներ, ցակուկներ գուքան իրենց ոտքերը լվալու։ Հիսուս այդ աղտոտ ոտքերը լված։ Պատկերացեք, այդ նույն ցերկերը, որ հողը առավ եւ մարդ ստեղծեց, այդ նույն ցերկերը հիմա այդ հողը պիտի լվա այս ոտքերուն վրայեն։
Ներսես շնորհալի հայրաբեդը այսօր անջարի մեջ այս քեղեցիկ զուգատիբությունը կգադարե իտնելով այս խաղապարները կովկովի նույն ցերկերը եւ այս Հովանես Բլուզ վարդապետի ջարեն հետո քահանահայրը ավակ քահանան ձունգի կուքայ եւ հիշելով Հիսուսի օրինակը ոդնլվագը գադարե այստեղ ավակ շաբթվակ քիրքին մեջ գարտամ ցեզի գսե եւ աբա ըսկեցեն զեպիսկոպոսն գամզմի բադվավոր քահանայից ուրեմն եպիսկոպոս անոր ավակն է եկեղեցու մեջ որ արյալ ըզղենչակ այսինքն թաշկինակը գառնե նստած իձունգս եւ լվացե զոդս ամենեցուն իմեծած մինչև ծփոքունս ուրեմն օրենքի համաձայն քահանան պիտի լվա ժողովրդի ոտքերը մեծեն մինչև փոքրը հիմա անշուշտ պայմանները կամ թերևս որովհետև անհարմար կգտնվի շատ անգամ 12 երեխա կբերենք բայց փուն օրենքով քահանան զունգի պիտի կա որովհետև Հիսուս գիտեք ինչու 12 ոտք լված որովհետև միայն 12 հոգի կային այնտեղ 13 ալլար 13 աբիլ լվար 5 լար 5 պիտի լվար Ուրեմն դրամապանական օրեն մենք կմոդենանք եւ մեր հայրերը մեզի ուղղած են որ ժողովրդի ոտքերը լվանք եւ այս մեկ առողության ընթացքին է որ Հիսուս ուղագի մեզի ջարը գուտա առողության գսե ասի Հովանեսի 10-րդ գլխի մեջ կգարտանք գսե գիտեք թե ինչրի ցեզի դուք զիս վարդապետ եւ դեր կգոչեք եւ լավ գնեք քանի որ իրապես եմ Իսկ արդ, եթե ես դերս եւ վարդապետս ծեր ոտքերը լվացի, թուքալ բարդավոր եք իրարու ոտքեր լվալ, որտեվ օրինակ մդվի ցեզի, որտեվ ինչպես որ ես ցեզի երի, թուքալ այդպես ըրեք։ Ուրեմն սիրելիներ կտեսնենք, որ օրինակ կծառայե մեզի։ Եվ հիմա, երբ որ խավարման քիշերը կսկսի, կտեսնենք, որ մեր հայրաբեդը ներսես շնորհալի շատ քեղեցիկ ցևով բացատրություն տված է այս բոլորին։ Ուրեմն խավարումը տեղի կունենա 5 շաբթի երեկոյան։ 12 մոմեր կվարվին եւ 12 մոմերում մեջտեղը կթրվի մեծ մոմը։ Խորհրդանշան 12 առաքյալներու եւ անշուշտ Հիսուսի։ Եվ կսկսենք կարդալ 6 դարբեր ավետարաններ։ 6 ավետարաններու ընթացքին ամե ավետարան որ կգարտանք 2 մոմ կանջադենք, կանչեցնենք։ Մինչով որ միայն 1 մոմ կմնա եւ անալ դեր քերնիցի շարագանի ժամանակ անալ կհանգչվի։ Ուրեմն կմնանք խավարի մեջ։ Եվ նայեցեք, դարձյալ կհրավեր մեզի, որ մասնակցենք։ Այդ բահուն մենք կիմանանք, կհասկանանք ինչ է կյանք առանց Քրիստոսի։ Խավար, մտություն Եթե Քրիստոս մեր կյանքեն դուրս է, այդ մտությունը կդիրե, բայց երբ որ Քրիստոս կուքա լույս կծակի։ Նայեցեք ինչ քեղեցիկ ցևով մեր հայրերը տված են մեզի այս խորհրդանշանները, այս առողությունները։ 16 ավետարաններն հետո 7-րդը կգարտացվի եւ խավարի մեջ կմնանք։ Այն ժամանակ մենք ավետցուցած ենք, քիրքի մեջ չգրված դեր ողորմյակը երկենք եւ ուրես մայրիմ։ Հիշելով, որ Հիսուս խաչի վրայեն այդ վերջի խոսքերը ուրես մայրիմ եւ հուզիչ այդ երկը մեր ժողովրդի կողմեն ընդունված է։ Ավակ ուրբաթ խաչելությունը կգադարվի ցերեգին եւ երեկոյան թաղման գարկը։ Կհիշենք, որ քերեզմանի մեջ տրվեցավ Քրիստոսի մարմինը Եվ Հովսեփ անունով մարդ մը եկավ եւ ուզեց որ այդ քերեզմանը առնե եւ դեղը եւ տնե թամփարանի մեջ տնե Ավակ շաբաթ այդ ներողություն այդ ավակ ուրբաթ օրվա ընթացքին սովորություն ունենք այդ քերեզմանի դագեն անցնել անալ իմաստուն է մենք Հիսուսի հետ կգալենք մենք Հիսուսի հետ գիչնենք կսկանք այդ ցավը Նախորդ քիշերը գիտեք սովորություն ալգա որ հանգույց կգաբեն այդ թելերը հիմա քիչ մդարուննակ է բայց որևէ դեղ չկրված բայց ինչու՞ չէ եթե այդ ցեզի գմոդեցնե
որ հիշեք, որ 6 ավետարան, 7 ավետարան ինչու չէ, գաբեցեք եւ հիշեցեք, որ Քրիստոս այդ նեղություններու մեջ հանգույցի նման գաբվեցավ, մինչեւ որ այդ ոչ միայն թելը, այդ բարանը, այդ ցանկի բռնությունները հաղթահարեց։ Ավակ շաբաթ օրը ջրակալույց պատարակ։ Այդ արդիվ է, որ մենք կհիշենք եւ ասի ինձ համար քեղեցիկ է, որովհետեւ շատ անգամ ջրակալույցի պատարակին անշուշտ այդ ամփոխը չկա, որ զադիգի օրը գա, բայց մի մորնակ, որ առաջինները, որ ագանադես եղան, որ վգա եղան Քրիստոսի հարության ընդհանուր խումբը չէր, մի քանի յուղափերից գիներ էին եւ այդ ցևով ով որ ներգա գտնվի առաջի ավետիսը գիմանա այդ քիշեր Քրիստոս հարություն արած է իմանայեցեք Բակի 40 օրերը անցուցած եք, այս ավակ շաբաթը անցուցած եք, հիմա պատրաստ եք եւ երբ որ գսենք Քրիստոս հարություն արավ, դուք այդ հարության մասնագից կդառնաք։ Ոչ թե լոզունգ մնե, ոչ թե խոսք մնե, այլ կհասկանաք, որ այո, իսկապես քեղեցկություն մգա։ Այդ ժամանակին կհասկանաք, որ Քրիստոս եթե հարություն արավ, մեր նեղություններն ալ երկրորդական են։ Խաչը հաղթեց։ Մեր նեղությունները, մեր ցավերը, մեր հիվանդությունները բոլորն ալ կրնանք հաղթահարել։ Եթե այդ հավատք ունենանք, եթե համոզվենք, որ մենք ալ Հիսուսի հետ ենք։ Ինչպես որ սկսանք այս գիշեր, Հիսուս կհարցնե, իսկ դուք ինչ կսեք։ Դուք կհավատաք, որ ես եմ հարությունը։ Եթե այո կրնանք ասել այդ բահուն, վստահ եղեք, որ այդ մեր հայ եկեղեցու հայրերը, ինչ որ մեզի դված են առողություններով, մեզի մոդեցած է այդ Քրիստոսի մեծ հարության եւ այդ ցևով մենք մասնագից կդառնանք հարությունը մերն է գաղութեմ որ այս շրջանին ունենաք արիթներ եւ ցեզի ասեմ որ այդ առաջի օրերը ես մեր ժողովրդին կթելադրեմ ցեզի ալ գուզեմ ասել ավակ 2 շաբթի 3 շաբթի 4 շաբթի ընդհանրապես առողություն չկա կհրավիրեմ որ այդ օրերուն գարթակ ավետարանները սկսեք 2 շաբթի օրը Մարգոս ավետարանիչով, 3 շաբթի Մատթեոս, 4 շաբթի Օգասու ավետարանիչով, 5 շաբթի ուրբաթ Հովանու, որտեղ Հովանու ավետարանի մեջ իր հրաժեշտը կա, սիրո պատգամը կա։ Եվ կտեսնեք, որ ավետարանը գարթալով, եկեղեցի առողություններու մասնակցելով, կդառնաք այդ յուղափերից գներու նման, որ ներկա կգտնվի Քրիստոսի հարության։ Աստված օրհնեց ձեզ բոլորին, շնորհակալ եմ այս առիթին։